Հետրվարին պատերազմ է լինելու, Պուտինը վարժեցնում է մեր զինվորներին, Թուրքին ցույց պետք է տանք մեր ուժը։ Հայաստանը մասնակցել է Ռուսաստանի հարավում անցկացվող մարտական հրաձգության վարժանքներին։ Հարավային ռազմական օկրուգի միավորումների և զորամասերի ավելի քան 1,500 տանկիստ մարտական հրաձգության վարժություններ են անցկացրել դաշտային պայմաններում։ Տեղեկությունը հայտնել են օկրուգի մամուլի ծառայությունից, մարտական ուսումնառությունը տևել է 5 օր և այնտեղի թիվս այլ երկրների մասնակցել է նաև Հայաստանը։ Մարտական հրաձգության պարապմունքները իրականացվել են Т-72Б3 և Т-90 արժանանակակից տանկերով, սովորական արկերի օգտագործմամբ։ Հրաձգությունը կատարվել է նաև խոշոր դրամաչափի զենիթային գնդացիրից անձնակազմերը կատարելագործել են թիրախների խոցման հմտությունները, որոնք եղել են իբր թե շարժվող տանկեր, հակատանկային նռնականետային հաշվարկներ և հրետանային զենքեր։ Խոցումն իրականացվել է 300-ից մինչև 2000 մետր հեռավորության վրա, ասված է հաղորդագրության մեջ։ Նշվում է, որ տանկային անձնակազմերը վարժանքներ են կատարել Վոլգոգրադի և Ռոստովի մարզերում, Ադիգեայում, Դաղստանում, Ինգուշեթիայում, Հյուսիսային Օսեթիայում, Կարաչաևո, Չերկեսիայում և Ղրիմում տեղակայված կրակարանների ականապատային և լեռնաանտարային տեղանքների պայմաններում, ինչպես նաև Հայաստանի Աբխազիայի և Հարավային Օսիայի ռազմական օկրուգի միավորումներում։ Ու անհասկանալի է ինձ համար ընդհանրապես, ոնց կարելի է այդպես վարվել, հա, դու ուզում ա դուշման եղի, ուզում ա, չգիտեմ, համենայն դեպս այդ հարցում, մենակ թուրքն ա տենց վարվում, ոչ թե թուրք վատ իմաստով եմ ասում, այլ թուրք իմինը այդ ազգը, հա, մեր հարևան Ազերստանը, սենց ասեմ, ինքն ա չափազանցնում այդ թվերը, որ մենք կորուստներ ունենք, հա, խոսքի։ Բայց մեր կորուստները այդ թվերը բաց էի բաց համացանցում էլ կա, Գենշտաբում էլ կա, ՊՆ-ում էլ կա, այսինքն ամենտեղ այդ ցուցակը կա, անգամ հողարկավորման այդ պահերով, հա, այդ ցուցակը կա, այսինքն մենք ունենք վերջին տվյալներով 3709-ներ, բայց այս քանի օրը, քանի որ զոհեր էլ ունեցանք, գերիների և անհայտ կորածների հետ մեկտեղ կարող է մաքսիմում գա բռնի 4000 հոգի։ Բայց չգիտես խի, աժիտ տականքներից բռնած, դրսի աննասուններից բռնած, սփյուռքի ինչ-որ լրբազավերից բռնած, ասում են 5000։ Հիմա հարց ա ծագում, դուք վատ եք զգում, որ 5000 չի, դուք ուզում եք 5000 լինի, սենց վիզ դրած ուզում եք, որ 5000 զոհ ունենանք, մենք ես ընդհանրապես չեմ կարողանում հասկանալ։ Ու ընդհանրապես ես ԱԺ-ի նախագահին Ալեն Սիմոնյանին կոչ եմ անում, հորդորում եմ, խնդրում եմ, Ալեն Սիմոնյան, երբ որ նման թվեր են կրակում, ես չգիտեմ, դատի տվեք, ինչ-որ մի բան արեք, այդ սուտը մի ձևի բացահայտեք, հերիքը արդեն շահարկեն այդ 5000 թիվը, ծնողներից բռնած, որոնք կանգնում են, միտինգ են անում, ճանապարհ են փակում, ասում են 5000 զոհ, 5000 զոհ, ես չեմ հասկանում, դու գիշեր ու ցերեկ չեք քնում, 5000 զոհ եք ուզում, այսինքն 1000 պակաս ենք տվե, վատ եք զգում դրանից, դուք ով եք ընդհանրապես, ես ինչ եք դուք, հա լավ հասկացանք մի քանի անասուն փողով կանգնում տես բանա գորում, բա դուք ծնողներ, դուք խի եք նման բան անում, 5000 զոհ, կարա ասապացուցես, որ 5000 զոհ ա, կամ խիստ ենց վիզ դրած ուզում, որ 5000 ըլնի, այսքն նեղվում ես, որ 5000 չի, վատ ես զգում կեզ, որ 5000 չի, ու մի բան էլ իմացա, որ ինչ շատ ուրախացրեց, անչափ ուրախացրեց, ես շատ շնորակալ եմ Արսենին, Ամերիկայից ա Արսենը, բոլորը Տիրանից տեղյակ եք, գիտեք իրան, Արսենը ներկայացրեց մեզ բժիշտների կատարած գործերը, թե այդ մարդիկ իրանց ջանքերով ինչեր են արել, պրոտեզավորել են մեր տղաներին, ովքեր դրա կարիքը ունեցել են, 87 հոգու եթե չեմ սխալվում, ու իրանք ստույգ տեղեկություն հայտնեցին, դուրս ա գալիս մենք չունենք 10000 պրոտեզավորման ինչ-որ խնդիր, 123 տոլի 125 հոգի են, ճիշտ ամեն մեկը ցավալի ա, ամեն մեկ ափսոս, ոնց որ ասում են,
Բայց խեք դարձնում 10,000։ Ես ինչ սադոմ մազ եք, արա դուք սաղտ։ 10,000։ Ու ես, չգիտես խի, հավատում էի, որովհետև ես ստույգ տվյալներ չունեի։ Բայց հիմա, որ այդ տվյալները լսեցի, այդ իմ համար աշխարհի ամենալավ նորությունն էր։ Որ մենք ընդամենը 125 մաքսիմում հոգի ունենք, ովքեր պրոտեզավորման կարիք ունեն։ Ու այդ մարդկանց օգնելա պետք, եթե դուք ուզում եք օգնեք, օգնեք այդ մարդկանց։ Այդ մարդիկ նաև այդ պրոտեզները, որոնք հատկացնում են մեր զինվորներին, մեր տղաներին, որը շատ որակով պրոտեզներ է, իրանք անգամ ապահովագրել են այդ պրոտեզները, որպեսի հետագայում հանգարց կոտրվել կամ ինչ-որ մի բան լինի, այդ ֆիրման, ոնց որ ասում են, այդ ստրախովքի օրգանիզացիա, հա, որ ոնց ասեմ, ապահովագրության այդ կառույցը կվերականգնի այդ պրոտեզի գինը, այսինքն նորից կվերականգնեն այդ պրոտեզները, այսինքն դուսա գալիս, մենք ունենք 125 պրոտեզի կարիք ունեցող տղաներ, որոնց 87-ը արդեն շատ որակով պրոտեզավորված են։ Բացի այն, որ պետությունը գումարներ է հատկացնում նման հարցերում, մենք ունենք հայրենասեր բժիշկներ, որոնք կոնկրետ զբաղվել են այդ գործով, կոնկրետ ցուցակները բարձրացրել են, ընդամենը 125 հոգի են, ոչ թե 10,000։ Ու ես զարմանում եմ, հետո էլ ասում եք, ես զինվորի կողքն եմ, կներես մի հատ հարցնեմ, էլի ո՞ր մասում ես դու զինվորի կողքը լինելով, ո՞ր մասում, ես զինվորի կողքին եմ, դրա հետ մեկտեղ զինվորի հողարկավորման ժամանակ դու ընդեղ տաշի տուշի ես անում, խորոված ես գմփսնում ու սալուտ, զինվորի կողքին եմ, էդ ինչով ես դու զինվորի կողքին, նրանով որ կանգնում ասում ես, Փաշինյանը հողերը ծախել է, ապեր իզուր ես այդեղ կանգնած, դրանով ես դու զինվորի կողքին, այ ոչխար, հա՞, ուսես մի բան ասեմ, ես գերիների պահով, հա, որ խոսքի Ալեն Սիմոնյանը դուրս եկավ, այդ ամեն ինչ ասես, մի հատ ինձ կարակ բացատրեք, ինչն ա սխալ ասել, ինչն ա սխալ ասել, ու բաբշի ընդհանրապես իմ ազգի ես ոնց որ հասկացած ճիշտ չի սիրում, իմ ազգի հետ շատ նուրբ պտի խոսես, որտև ահաբոր նրբազգաց ա, ճիշտ բան չի սիրում, պտի փշի-փշի անես, փափուկ բարձ դնես գլխի տակ, ոնց որ 30 տարի են արել, ոչ մի ճիշտ բան չասես, որ հետո հանկարծ իմանա, ինֆակտի գա, այսինքն դուք ճիշտը չեք ուզում լսեք, դուք միչև հիմա պատրաստ չեք ճիշտը լսեք, թե Արցախի հարցով, թե ձեր երկրի վիճակի հարցով, երկրի հնարավորությունների հարցով, ոչինչ չեք ուզում լսեք, որովհետև 30 տարի պոռո-պոռո խոսալով ման եք եկել, պոռո-պոռո խոսալով չեմ վախենում այս բառերից, ում հաշվին եք այտենց քտները տնգած ման եք, չեմ հասկանում, կամ խեք զարմանում, որ Ադրբեջանը իրամ տենց լկտի ավարի ապահում, հա՞։